Մնացած ասենք փառք մեր Տեր Աստծուն։ Տեր օրհնի ձեզ, սիրելիներս, այսօր եղբայրների խոսքի հիմնական միտքը շնորհքով փրկված լինելու մասին էր։ Այդ պատճառով ես եմ ուզում շարունակել եղբայրների խոսքը եւ որպես բնաբան ուզում եմ կարդալ Եփեսացիս 2-րդ գլուխ 8-րդ խոսքը։ Եփեսացիս 2:8 Իհարկե, սա բոլորիս էլ շատ ծանոթ տեղ է, բայց ինչքան էլ Աստծո խոսքը փորձես հասկանալ, ամեն անգամ նրա մեջ կա գաղտնիքներ, որ միշտ էլ Աստծո օգնությամբ, եթե այդ գաղտնիքները բացվում են, մեզ տալիս է ուրախություն, խաղաղություն եւ սեր։ Կարդում եմ Եփեսացիս 2-րդ գլուխ 8-րդ խոսքը։ Վասնզի շնորհքով փրկված եք դուք հավատքի միջոցով, եւ այս ոչ թե ձեզմե է, հապա Աստծո պարգևն է, ոչ թե գործերեն, որ մեկը չպարծի։ Բանսի մենք անոր ձեռագործն ենք Քրիստոս Հիսուսով ստեղծված բարի գործերու համար, որոնց Աստված առաջունե պատրաստեց մեզ, որպեսզի անոնց մեջ քայլենք։ Ես ոչ միայն 8-րդ խոսքը կարդացի, այլ նաև 9 եւ 10-ն էլ կարդացի։ Ուրեմն ոչ թե շնորհքով եք դուք փրկված հավատքի միջոցով, եւ սա ձեզանից չի, ձեր գործերից չի, որովհետեւ մենք նրա ձեռագործն ենք, մենք նրա ստեղծագործությունն ենք, եւ Քրիստոսով Հիսուսով ստեղծված ենք բարի գործերու համար, որոնց Աստված առաջունե պատրաստեց մեզ, որպեսզի անոնց մեջ քայլենք։ Հիմա սիրելի եղբայրներ, քույրեր, եկեք փորձենք հասկանալ, թե ինչ անշանակում շնորհք։ Ինչ բան է շնորհքը։ Իհարկե մենք եթե հարցնենք, բոլորն էլ կասեն շնորհքի մասին, կասեն, որ շնորհքը դա ձերի փրկությունն է, ձերի է, բայց դրա մեջ շատ խորություններ կա, սիրելի եղբայրներ, քույրեր։ Շնորհքը նախ ասեմ, որ դա Աստծո սիրո արտահայտությունն է։ Սերը երբ որ արտահայտվում է, դառնում է շնորհք։ Դու կարող ես մեկին սիրել, բայց այդ սերը քու չարտահայտվի։ Այսինքն ինչ որ գործողության չվերածվի։ Մնա քո մեջ, դա արդեն շնորհք չի։ Բայց երբ որ սերը գործողության է վերածվում, արտահայտվում է այդ սերը, դա արդեն դառնում է շնորհք։ Աստծո սերը արտահայտվեց Հիսուս Քրիստոսի միջոցով։ Սիրելի եղբայրներ, քույրեր, Աստծո սիրո գործը նա է, որ Աստված տեսնում է մեր վիճակը, մարդու վիճակը տեսնում է եւ այդ վիճակը տեսնելուց հետո նա ուզում է փրկել մեզ։ Ուզում է Աստված մեզ փրկել։ Եթե Աստված մեզ չփրկի, մարդուն չփրկի, մարդը գնա հավիտենական կորուստ, դժոխք կգնա, հավիտենական կորուստ կգնա։ Բայց մենք կարդում ենք, որ Աստծո շնորհքի փրկությունը բոլոր մարդկանց համար է, աշխարհի բոլոր մարդկանց համար։ Տիտոս 2-րդ գլուխ 11-րդ խոսքում, Տիտոսի 2:11-ում մենք կարդում ենք այդ տեղը, որ Աստծո շնորհքը բոլոր մարդկանց է վերաբերում, ոչ թե հատուկ ինչ-որ մարդկանց, մարդկության մեջից ինչ-որ մի բազմության, այլ բոլոր մարդկանց է վերաբերվում։ Եվ դրա համար ես այդտեղ ուզում եմ կարդալ Տիտոս 2:11, քանզի Աստծո փրկարար շնորհքը բոլոր մարդոց երևցավ, որ մեզ կխրատե, որ ամբարշտությունն ու աշխարհային ցանկությունները ուրանանք եւ զգաստությունով ու արդարությունով եւ բարեպաշտությունով ապրենք այս աշխարհի մեջ։ Ու սպասենք այն երջանիկ հույսին եւ մեծ Աստծո ու մեր Փրկիչ Հիսուս Քրիստոսի փառքի հայտնվելուն, որ իր անձը մեզի համար տվավ, որպեսզի ամեն անօրենությունը ազատե ու մաքրե իրեն սեփական ժողովուրդն է, բարի գործերու նախանձավոր։ Հիսուս իր անձը տվեց, որպեսզի մեզ փրկի եւ մաքրի, իր համար սեփական ժողովուրդ դարձնի։ Չգիտեմ, ես այստեղ խոսել եմ, թե չեմ խոսել,
բայց կարճ ասեմ, որ Աստված, երբ որ Իսրայել ժողովրդին Եգիպտոսից հանեց, հանելու նպատակը թեպետ գրում է, որ ձեզ տանելու եմ երկիր, որտեղ կուշտ պիտի ուտեք, դուք ունենաք այգիներ, նռենիների այգիներ, ուրեմն թզենիների այգիներ, այսինքն դուք շատ լավ կապրեք մի խոսքով, օրինաց 8-րդ գլխում, բայց Աստծո բուն նպատակը եղբայրներ քույրեր հանելու համար Եգիպտոսի երկրից հանելու դա չէր, որ Իսրայել ժողովուրդը այս աշխարհի մեջ լավ ապրեր։ Աստծո բուն նպատակը նա էր, որ Աստված ուզում էր, որ ինքը դառնա Իսրայել ժողովրդի Աստվածը եւ Իսրայելը դառնա իր համար ժողովուրդ։ Իհարկե, այդ մասին կա գրված Ելիս գրքի մեջ 29-րդ գլուխ 45-46 համարները։ Ես սրա մասին չի որ ուզում եմ խոսել։ Դրա համար ես ուղղակի թռուցիկ ասեցի դա։ Աստված ուզում է լինի մեր Աստվածը եւ մենք լինենք նրա ժողովուրդը։ Սիրելի եղբայրներ քույրեր, ինչ անշանակը որ նա մեր Աստվածը լինի։ Աստված փրկող Աստված է։ Այսինքն Աստված ուզում է մեզ փրկի ամեն տեսակի, բոլոր տեսակի բաներից մեզ, այն ինչից, որ մեզ կորուստ է տանում։ Հետարքիր է, սիրելի եղբայրներ քույրեր, Հովհաննես Թումանյանը այսպիսի մի հատ պատմություն ունի գրված, Աղավնու վանքը, չգիտեմ կարդացել եք թե չեք կարդացել, պատմում է, որ Լենգ Թեմուրի արշավանքների ժամանակ, երբ որ Լենգ Թեմուրը գալիս է Սևանի մոտ, այդտեղ փոքր եկեղեցի կա, չէ՞, ուրեմն Հայրոհանը այնտեղ պատմում են, որ նա ջրի վրայով քայլում էր, այդ եկեղեցու հայրը, եւ շատ հայերի է գերի անում Լենգ Թեմուրը, բայց հետարքիր է, որ սիրելի եղբայրներ քույրեր, երբ որ Հայրոհանը խոսում է Լենգ Թեմուրի հետ, խնդրում ասում է, ինչքան մարդ որ գա մտնի եկեղեցի, այդքան մարդուն դու ձեռ մի դի, թող այդքան մարդը փրկվի։ Լենգ Թեմուրը համաձայնվում է։ Եվ ինչ է կատարվում։ Հետարքիր է, որ սիրելի եղբայրներ քույրեր, ժողովուրդը գալիս սկսում է մտնել եկեղեցի, մտնել եւ զարմանում է այս Լենգ Թեմուրը։ Մտնում է, բայց ոնց է տեղավորվում, ասում է, այս եկեղեցու մեջ, այսքան մարդ, զարմանում է, քիչ է մնում է մի քանի հոգի, ուրեմն ինքը զարմանքով մտնում է եկեղեցի եւ ինչ է տեսնում, որ հայր Օհանը այդպես ձունկի եկած լացով աղոթում է այդ ժողովրդի համար։ Իսկ այդ ժողովուրդը, որոնք եկեղեցի են մտել, աղավնու թևեր են առնում ու թռնում գնում են։ Դրա համար անընդհատ պակասում են եւ փրկություն են գտնում։ Ահա եկեղեցին այնտեղն է, եղբայրներ քույրեր, որտեղ մենք աղավնու թևեր պիտի առնենք եւ պիտի թռնենք մեր հավիտենական վայրը, օրհնյալ Տիրոջ անունը, ասենք փառք ես Տեր, Հիսուսը մեզ փրկել է, ձրիապես է մեզ փրկել, այո, Աստծո շնորհքը, ինչպես կարդացինք, վերաբերում է աշխարհի բոլոր մարդկանց համար, ինչպես Տիտոս 2:11-ում կարդացինք, որ այո, շնորհքը վերաբերվում է բոլոր մարդկանց։ Հիմա ինչու մարդը չի փրկվում, ինչու մարդիկ կան, որոնք չեն փրկվում, պատճառը կարող է լինել առաջինը, որ մարդը չի տեսնում իր կորսված վիճակը, ինքը չի տեսնում, չի հասկանում, որ ինքը կորսված է, եթե փրկություն չունենա, ապա այդպես կորսված կմնա, եւ նա փոխանակ իր կորսված վիճակը տեսնելու իր արդարությունն է տեսնում։ Հետարքիր է, սիրելի եղբայրներ քույրեր, ուրեմն երբ որ կարդում ենք Եզեկիելի մարգարության 16-րդ գլուխը եւ Եսայի մարգարության 58-ը, տեսեք ինչ ասում, Եզեկիելի 16-րդ գլխում այսպես է ասվում, Աստված Եզեկիել մարգարեին իր խոսքով դիմում է եւ ասում է հետեւյալը. Դարձյալ Տիրոջ խոսք ինձ եղավ սելով, որդի մարդու Երուսաղեմի իր պղծությունները գիծուր, Երուսաղեմի իր պղծությունները գիծուր,
Ուրեմն Երուսաղեմը չգիտեր, չէր իմանում իր ապղծությունների մասին, թե որքան պիղծ ժողովուրդ են դարձել, եւ ասա նրանց, Տերյով այսպես ասում Երուսաղեմի, քու սկիզբը դու ծնունդդ քանացած երկրեն էր, քու հայրդ ամուր հացի ու մայրդ քետացի էր, եւ քու ծնունդդ այսպես էր, քու ծնած օրդ պորտը չկտրվեցավ, եւ մաքրվելու համար ջրով չլվացվեցար, եւ աղով չաղվեցար ու խանձավորով չփաթաթվեցար, աչ մեկ քեզի չխնայեց, որ քեզի ողորմի, չկար մեկը, որ քեզ ողորմեր, ու այս բաներեն մեկը քեզին է, բայց ծննդյան օրդ քու անձիդ գարշությունով դաշտի երեսի վրա նետվեցար, ու ես քու քովետ անցա, եւ քեզ անունիդ մեջ կողված տեսա, ու երբ անունիդ մեջ կողված տեսա, քեզ ապրիս է, քեզ դաշտի բույսերուն պես բյուրավոր ըրի, եւ շատացար ու մեծացար եւ կատարալ գեղեցկության հասար, ստիկներդ գոյացան եւ մազերդ աճեցան, բայց դու մերկ ու անցածկույթ էիր։ Եվ քու քովետ անցա ու քեզի նայեցա եւ ահա քու ժամանակդ սիրո ժամանակ էր։ Ու ես իմ քղանցքս քու վրա տարածեցի եւ քու մանկությունը ծածկեցի ու քեզի երթու մնելով քեզի հետ ուխտերի քսետերյովա ու դուն իմս եղար։ Փառք ես Տեր Աստված։ Աստված այս աշխատանքները կատարում է մարդկության հետ, բայց սկսում է նրանից, որ ասում է Տեր Եհովա, այսպես ասում, Երուսաղեմին իր ապղծությունները գցիր մարդու որդի, որ առաջի հերթին մարդը տեսնի իր ապղծությունները, տեսնի իր մեղքերը, եւ նույնը կարող ենք մենք տեսնել նաեւ Եսայի մարգարության 58-րդ գլխի մեջ, հենց առաջի խոսքերում, Եսայի մարգարության 58-րդ գլուխ, առաջի երկրորդ խոսքը։ Տեսեք ինչ ասում Աստծո խոսքը այստեղ։ Բարձրաձայն կանչի եւ մի խնայիր, ձայնդ փողի պես բարձրացրու, եւ իմ ժողովրդիս իրենց հանցանքը եւ Հակոբի տանը իրենց մեղքերը պատմե։ Բայց անոնք ամեն օր զիս կփնտրեն, փնտրել գիտնալու կփապակին կփնտրեն եւ իմ ճամփաներս գիտնալու կփապակին, այնպիսի ազգի մը որ արդարություն կնե։ Եղբայրներ քույր, այստեղ ասում է, որ ձայնդ փողի նման բարձրացրու եւ իմ ժողովրդիս իրեն հանցանքը պատմիր։ Թեպետ պատմի ասում է իր հանցանքը, բայց այստեղ մենք տեսնում ենք Տերը նորից ասում է իմ ժողովրդիս, թեպետ դու հանցավոր ես, թեպետ դու շատ բղծությունների մեջ ես, բայց դու իմ ժողովուրդն ես։ Տերը չի հրաժարվում քեզ քո ժողովուրդը, քեզ իր ժողովուրդ ասելուց։ Ասենք փառք ես Տեր։ Ուրեմն առաջի հերթին մարդուն Աստված ծանոթացնում է, Աստված մարդուն ճանաչեցնում է, որ մարդը հասկանա իր մեղավոր վիճակը։ Եվ դրա համար 36 Սաղմոս 9-րդ խոսքում ասում է, քո լույսի մեջ լույս պիտի տեսնեմ։ Կյանքի աղբյուրները քեզանից են եւ քո լույսի մեջ լույս պիտի տեսնեմ։ Լույսի մեջ լույս։ Ուրեմն այստեղ երկու լույսի մասին է խոսում։ Առաջի լույսը նրա համար է, որ մարդը տեսնի իր պղծությունները, տեսնի իր մեղավոր վիճակը։ Երկրորդ լույսը տեսնի Աստծո սերը։ Երկրորդ լույսը տեսնի Աստծո փրկությունը։ Քո լույսիդ մեջ լույս պիտի տեսնեմ։ Ուրեմն մարդը կամ մտածում է, որ ինքը այնքան շատ մեղավոր է, որ Աստված չի կարող իրան փրկել։ Իր մեղքերը այնքան շատ են, որ չի կարող Աստված իրան փրկել։ Ուրեմն առաջինը, որ մարդը չի փրկում, նա էր, որ ասեցի, որ մարդը չի տեսնում իր կորսված վիճակը եւ դրա համար փրկչի կարիք չի ունենում։ Եվ երկրորդը մարդը ճիշտ հակառակը մտածում է, որ այնքան շատ մեղավոր է, որ Աստված իրան չի կարող փրկել։ Սա ինչի համար է այդպես, որտեղ մարդ ունի մարմնավոր մտածելակերպ, մտածում է, որ եթե գոնե մի քիչ բարի գործեր անեի, գոնե մի քիչ լավ բաներ արածել էի, միգուցե Աստված տեսներ այդ իմ փոքրիկ բարի գործերը եւ փրկեր ինձ։ Սիրելիներ, հանցանքները, մարդու հանցանքները ոչ թե ետ են պահում Աստծո շնորհքի տալուց, ոչ թե փրկությունից ետ են պահում։ Եթե դու քեզ հանցավոր ես զգում, շատ մեղավոր ես զգում, դա ոչ թե քեզ ետ է պահում, որ Աստված քեզ շնորհք չտա, այլ ճիշտ հակառակը։ Մեղքերը, հանցանքները անհրաժեշտ պայման են, որ Աստծո շնորհքը երևա քո վրա։
Ինչի համար։ Որտեվ եթե դու քո մեղքերը չես տեսնում, ուրեմն Աստծո փրկությունը չես կարող տեսնել, որովհետև ինչ փրկության կարիք ունես դու, եթե դու քեզ մեղավոր չես տեսնում, բայց եթե դու քեզ մեղավոր ես տեսնում, հասկացիր, քո այդ մեղքերը Աստծո շնորհք տալու համար անհրաժեշտ պայման է, եթե դու չտեսնես այդ մեղքերը, քո մեղքերը չերևակես, դու նաև շնորհքը չես տեսնի, Աստծո ողորմությունը չես տեսնի, Աստծո փրկությունը չես տեսնի, Քրիստոսի խաչն էլ չես տեսնի։ Այսպիսի մեկը մի հատ այսպիսի երազ է տեսնում։ Մեր եղբայրներից մեկը, ուրեմն իրան ասենք նորա մկրտված լինում, եղբայրներից ասում են, եղբայր ջան, Աստծո խոսքից խոսի։ Պետք է խոսես այսօր, որ գալու ես պաշտպանող։ Ասում է, ախր ես ինչ խոսեմ, ես ոչ մի բան չգիտեմ։ Եվ մտածում եմ, լավ, ինչ անեմ ես, վաղը ես պետք է Աստծո խոսքից խոսեմ։ Այդ գիշերը Տեր ասում է, մի բան արա էլի, ես պրստեմ այս վիճակից, որովհետև ես ոչինչ կարամ ես խոսեմ։ Տերը գիշերը երազա ցույց տալիս։ Երազում, ուրեմն տեսնում է Հիսուսը խոսում է, շատ ժողովուրդներ լսում են Հիսուսին, բայց ասում անտեղ սարի վրա մեկը նստած է, մաքսավոր մի հատ, և իրա փողերն է հաշվում, ու չի գալիս Հիսուսի մոտ, զարմանում ասում է, այ քեզ բան, այս մարդը ոնց ասում է, այս քան մարդուն չի տեսնում միգուցե, չի հասկանում, ով է այնտեղ խոսում, և զարմանում է այդ մարդու վրա, մի քիչ հետո երազի մեջ տեսնում է, որ Հիսուսը բարձրացավ այդ լեռը, գնաց այդ մաքսավորի մոտ, և մաքսավորը եկավ Հիսուսին, և միտք է գալիս, Տերն ասում է, նա այդ մաքսավորն ասում է, ես քեզ մոտ չէի գալիս, որովհետև կարծում էի, որ ես այնքան մեղավոր եմ, որ դու ինձ չես ընդունի, բայց Հիսուսն է ինքը սարը բարձրանում, եղբայրներ քույրեր, շատ հաճախ մենք մտածում ենք, որ մենք այնքան մեղավոր ենք, այնքան շատ մեղավոր ենք, որ Հիսուսը ինձ չի ընդունի, բայց որտեղ շատ եղավ մեղքը, այնտեղ շատ եղավ շնորհքը։ Դու եթե քո մեղքերը շատ ես տեսնում, նշանակում է Աստծո լույսն է իջել քո վրա, որ դու քո մեղքերը տեսնես, եթե ոչ դու քո մեղքերը չես տեսնի։ Ինչպես Եսայի մարգարեն 6-րդ գլխում կարդում ենք, որ մարգարե էր ինքը, բայց ինչ կատարվեց։ Աստծո լույսի տակ տեսավ իր մեղքերը եւ ասեց. «Վայ ինձի, որ ես պիղծ մարդ եմ եւ պղծաշուրջ ժողովրդի մեջ կբնակվեմ»։ Եսայի մարգարության 6-րդ գլխի 1-8 համարը կարդակ, եղբայրներ քույրեր, ես ուղղակի ժամանակի պատճառով չեմ ուզում կարդալ։ Այնտեղ մենք տեսնում ենք, երբ որ Եսային տեսավ իր մեղքերը, ասում է շուտ քերոբեներից մեկը թռավ, զոհասեղանի վրայից վերցրեց կրակ եւ կպնելով Եսայի շուրթերին ասավ. «Ահա քո անօրություններդ վերացավ ու քո մեղքերիդ թողություն եղավ»։ Այդ քերոբեն ոչ մի վայրկյան չսպասեց, հենց որ Եսային ասեց, անմիջապես Եսային քերոբեն թռավ դեպի զոհասեղանը գնաց եւ կրակի կայծը վերցնելով կպավ Եսայի շուրթերին։ Օ եղբայրներ քույրեր, Եսային ինքը հին ուխտի մարդ էր եւ մարգարե էր, բայց Աստծո լույսի տակ տեսավ իր մեղքերը։ Մինչև Աստծո լույսը չլինի, դու քո մեղքերը չես տեսնի։ Երբ որ դու քո մեղքերը տեսնում ես, դա ոչ թե վատ բան է, այլ դա Աստվածը քեզ իր լույսով լուսավորել, որպեսզի դու տեսնես քո մեղքերը։ Եվ ինչքան շատ ես քեզ մեղավոր տեսնում, այնքան Աստծո լույսը քեզ ավելի շատ է թափանցել քո ներսդ։ Բայց դրանով չի վերջանում, եղբայրներ քույրեր։ Երկրորդ լույսը կա, քո լույսի մեջ, լույս պիտի տեսնեմ, եւ դրան հաջորդում է հաջորդ լույսը, որ այդ մեղքերի մեջ տեսնում ես Քրիստոսի արյունը, որ այդ արյունը մաքրում է քեզ ամեն մեղքերից։ Ասենք փառք քեզ Տեր ջան, շնորհակալ ենք քեզանից Տեր։ Հիմա եղբայրներ քույրեր, եթե մարդը իր մեղքերը տեսնում է, որ ինքը ոչինչ չունի, աղքատ է, կարիքավոր է, ոչ մի բան չունի, նա
Նրան եթե մի գրոշ տանք, մի 100-200 դրամ տանք, այդ մարդը ուրախանա, ասի այսօր էլ հաց վաստակելու փող ունեցա, շատ կուրախանա, աղքատ մարդ է, կարիքավոր մարդ է, բայց եկեք փորձենք այդ գրոշը տալ օլիգարխին, ասենք վերցրու ես 100 դրամը կամ ես 200 դրամը քո համար հաց կառնես, ինչ կանի, ինչ եք կարծում, մեզի կսպանի, չէ, վիրավորանքից, ուրեմն նա ով որ իրան հարուստ ազգում, ով որ կարիք չի զգում Աստծո ողորմությանը, նա չունի այդ լույսը, նա չի լուսավորվել, բայց նա ով որ Աստծո ողորմության կարիքն ազգում, նա արդեն առաջին լույսը իր վրա անցել է, եղել է։ Հիմա սիրելիներս, եթե իսկապես դու չես տեսնում քո մեղքերը, այդ դեպքում դու շնորհքի կարիքը չես զգում, բայց Աստված ում չի շնորհք տալիս, ով շնորհք չի ստանում, առաջի Պետրոս 5:5-ում ասում է, որ Աստված ամբարտավաններին հակառակ է կենում, բայց խոնարհներին շնորհք է տալիս։ Եթե մարդը ամբարտավան է, իրան աղքատ չի զգում, իրան զգում ամեն ինչ ունեցող, կարիքավոր չի զգում, այդ մարդը շնորհքի կարիք չունի։ Եթե դու մի բանի կարիք չունես, Աստված քեզ չի տալիս, մինչև դու դառնաս կարիքավոր։ Շնորհքը ձրի է, եղբայրներ, քույրեր։ Շնորհքը, փրկությունը Աստծո ձրի է, նվեր է դա մարդկությանը։ Հավիտենական կյանքը դա նվեր է մարդկությանը։ Հռոմեացիս 6:23-ում ասում է, որ մեղքի վարձքը մահ է, բայց Աստծո ձրի պարգևը հավիտենական կյանք։ Մեղքի վարձքը մահ է, բայց Աստծո նվերը, Աստծո ձրի պարգևը դա հավիտենական կյանքն է։ Եղբայրներ, քույրեր, այո, դա մեզ համար ձրի է, դա մեզ համար որևէ բան մենք չենք վճարել դրա համար, բայց Աստծո համար դա ձրի չի։ Քո փրկության համար, թեպետ քո համար ձրի է, բայց ինքը իր կյանքն է տվել, իր որդու կյանքն է տվել, որդին եկավ մարդկային մարմնի մեջ սահմանափակվեց եւ կրեց մեղքի արժանավոր պատիժը, այն բոլոր մեղքերի, որ ամբողջ աշխարհը գործել է, այդ մեղքերի պատիժը կրեց եւ կատարվեց Աստծո արդարությունը, եւ դրա համար այսօր դու փրկված ես։ Ուրեմն քո փրկությունը քո համար ձրի է, բայց Աստծո համար ձրի չի։ Ամենաթանկ բանն է Աստված վճարել քեզ փրկելու համար։ Ուրեմն ինչքան է քեզ սիրում Աստված, որ ամենաթանկ բանն է քեզ վճարել։ Սիրելի եղբայրներ, քույրեր, Աստվածանշում չկա միտեղ գրված, որ մենք պետք է հավատանք ու դրանից հետո մի քիչ էլ բարի գործեր անենք, որ նոր փրկվենք։ Այդպես բան չկա գրած։ Գրած է, որ փրկությունը ձրի է։ Աստված այնպես սիրեց աշխարհը, որ միածին որդին տվեց, որպեսզի ով որ հավատա, չկորսվի, այլ հավիտենական կյանք ունենա։ Այսինքն փրկության համար, բացի նրանից, որ մենք պիտի հավատանք Աստծո ձրի պարգևին, ձրի նվերին, այլևս ոչինչ մեզ պետք չի։ Հիմա սիրելի եղբայրներ, քույրեր, բայց մենք պետք է բարի գործեր անենք։ Քրիստոնյան պետք է բարի գործեր անի։ Ոչ թե վերադարձնելու փրկության գինը, որ Աստված մեզ փրկել է, այլ որ նա սիրել է ինձ եւ իր սիրով ես էլ եմ լցվել, ես էլ ուզում եմ, ես էլ սիրում եմ իրան եւ ուզում եմ իր համար մի բան անեմ։ Դրա համար սիրելի եղբայրներ, քույրեր, քրիստոնյան բարի գործ անում ոչ թե նրա համար, որ պարտքերը վերադարձնի, որտեղ փրկությունը կրեդիտով չի, ապառիկ ձևով չի, եղբայրներ, քույրեր, որ ես քեզ կփրկեմ, բայց դու կամաց ամեն ամիս քո ուրեմն բանկի գումարի վրա մի բան ավելացրու, այդ քո պարտքի վրա ավելացրու, որպեսզի գա պարտքը լրանա եւ քո փրկությունը ստացվի։ Փրկությունը գին չունի, փրկությունը ձրի է եւ անսահման թանկ է։ Նա Աստված քեզ ապառիկով չի տալիս, կրեդիտով չի տալիս։ Աստված քեզ տալիս է իր որդին հավիտենական կյանքի համար։ Այնինչ Աստված տվեց ինձ ձրի է։ Եվ նրա համար չի, որ ես լավ սիրտ ունեմ, լավ հոգի ունեմ, Աստված դրա համար է ինձ տալիս, այլ տալիս է, որ ես տեսնում եմ,
լուսավորվել եմ եւ տեսնում եմ իմ մեղքերը եւ կանչում եմ Աստծուն փրկության։ Արակած դժվարությունը կանում է նրանում, որ մենք մեր մտածելակերպը, մարմնավոր մտածելակերպը, Արակած 24-րդ գլխի 29 համարում, տեսեք ինչ ասում, Արակած 24-րդ գլուխ 29 խոսքը։ Արակած 24-29 Մի սերթե անիկա ինձ ինչպես որ ըրավ, ես ալ անոր այնպես պիտի ենեմ, այն մարդուն իր գործին հայմատ հատուցում պիտի ենեմ։ Դու մի ասա քո սրտի մեջ, եթե մեկը քեզ վիրավորել է, եթե մեկը քեզ վնաս է տվել ինչ-որ, դու քո սրտի մեջ մի ասի, թե անիկա ինձ ինչպես որ արավ, ես էլ անոր այնպես պիտի ենեմ։ Աստված արդեն տեսել է, թե նա ինչ արել քեզ, այն մարդուն իր գործին հայմատ հատուցում պիտի ենեմ։ Եղբայրներ, քույրեր, եթե այսօր դու նեղության մեջ ես, կրում ես տարբեր տեսակի կշտամբանքներ, վիրավորանքներ Քրիստոսի համար, դա նրա համար չի, սիրելի եղբայրներ, քույրեր, որ դու այդ բաները անելով վերջի վերջո վճարես գինը, վերջի վերջո վճարես կա կրեդիտի գինը, այլ նրա համարը, որ Հիսուսը քեզ ձրի է փրկել, եւ դու էլ ուզում ես քո սերը, եւ քո սերը ստիպում է քեզ, որպեսզի դու իր համար բարի գործեր անես։ Ուրեմն քրիստոնյան բարի գործեր անում ոչ թե նրա համար, որ փրկվի, այլ քրիստոնյան բարի գործեր անում, որովհետև չի կարող չանել, ինչպես եղբայրը խոսում է շնչելու մասին, այնպես էլ բարի գործերը մեզ համար շնչել պիտի դառնա։ Ուրախությամբ մենք պիտի այդ բարի գործ անենք, ովքեր որ արել են, եղբայրներ քույրեր, կարող են վկայել, որ բարի գործեր անելուց մենք մի տեսակ մեր սրտում ինչ ենք զգում, մեր սրտում ուրախություն ենք զգում, որ մի բան արեցինք, փառտիրոջ է, եւ դա անում ենք ոչ թե դրա համար, որ նորից եմ ասում, որ Աստված մեր երեսին նայ ու փրկի մեզ, այլ որովհետև մենք սիրում ենք իրան։ Հայրը ինչի համար է բարի գործ լավ բան անում իր որդու համար։ Ոչ թե նրա համար, որ որդին ասենք հետո վերադարձնի դա, այլ նրա համար, որ սիրում է եղբայրներ քույրեր։ Սերը ամեն բան որոշում է, ամեն բան սիրուց է կախված։ Մեր ուրախությունը ինչից է գալիս։ Մեր ուրախություն նրանից չի գալիս, թե մենք ինչքան շատ բաներ ենք արել Քրիստոսի համար, այլ մեր ուրախություն նրանից է գալիս, երբ որ մենք տեսնում ենք, թե ինչքան շատ բան արել Քրիստոսը մեզ համար։ Հասկացաք այս խոսքը, նորից եմ կրկնում, մենք ուրախանում ենք, մեր ուրախությունը ոչ թե գալիս է նրա համար, որ մենք ինչքան շատ բան արին Քրիստոսի համար, այլ մենք ուրախանում ենք այն ժամանակ, լսվում ենք ուրախությունով, փրկության ուրախությունով, որ տեսնում ենք, թե Աստված ինչքան մեծ բան արել մեզ համար, որ անգամ իր որդին ա տվել մեզ համար, երբ որ մենք դա տեսնում ենք, մեր ուրախությունը դրանից է գալիս։ Երբ որ մենք շնորհքի տակ ենք եղբայրներ քույրեր, մեղքը մեր վրա չի իշխում։ Ես այդ տեղը կարդամ Հռոմեացիս 6:14 եւ մի համար էլ կկարդամ եւ մենք կվերջացնենք Հռոմեացիս 6-րդ գլուխ 14 խոսքը, Հռոմեացիս 6:14-ը։ Քանզի մեղքը ձեր վրա պիտի չիշխե, քանզի օրենքի տակ չեք, հապա շնորհքի տակ։ Ուրեմն երբ որ մենք շնորհքի տակ ենք, մեղքը մեր վրա չի իշխում, եղբայրներ քույրեր։ Այսինքն մեղքը չի կարա իր իշխանությունը թելադրի մեզ ու մեզ գերի անի, երբ որ մենք շնորհքի տակ ենք։ Բայց մենք կասենք հիմա, ախր մենք շնորհքի տակ ենք, բա ինչ ո՞նց է լինում, որ մեղքը երբեմն մեր վրա իշխում է։ Մենք ասում ենք շնորհքի տակ ենք, ես մի քանի անգամ արդեն այդ մասին ասել եմ, բայց պրակտիկ կյանքում մենք ցույց ենք տալիս, որ շնորհքի տակ չենք։ Ինչպես։ Մի քիչ առաջ կարդացինք, թե մի իսեր, թե ինքը ինչպես որ ինձ իրավ, Արակած 24-20, մի իսեր, թե ինքը ինչպես որ իրավ, ես նրան այդպես պիտի անեմ։ Այդ մարդուն իր գործերի համար ես հատուցում պիտի ունեմ։
Դու տենց ես անում պրակտիկանքում։ Մեկը որ քեզ մի բան անում է, դու իրան ես ուզում անես։ Սա չի նշանակում, որ դու օրեն շնորհքի տակ ես։ Սա նշանակում է կոնկրետ, որ դու օրենքի տակ ես։ Աստված չի խոսում փրկարար օրենքի մասին, Աստված խոսում է փրկարար շնորհքի մասին։ Պարտիրոջը եղբայրներ կուրեն։ Երբ որ Հիսուսը մտի քո տունը, դու կտեսնես քո մեղքերը։ Դու կտեսնես այն ինչ որ քո ներսում կա։ Երբ որ Հիսուսը մտավ Զաքեոսի տունը, եղբայրներ կուրեն, ինչ տեսավ Զաքեոսը։ Ինչ երևաց Զաքեոսին։ Հիսուսը երբեք նրան չասեց Զաքեոս դու մեղավոր ես, դու պիտի ապաշխարես, չգիտեմ ինչ, տարբեր բաներ չասեց։ Այս Զաքեոսը լույսը տեսնելով զգաց իր ներսը, խշմտանքը իրան հանդիմանեց եւ ասեց ում որ ես զրկել եմ քարապատիկը պիտի հատուցանեմ։ Այդպես է եղբայր, պետք չի բառ ասես, որ դու ապաշխարի կամ չգիտեմ դու այլ Աստծո լույսը տեսնելով քո մեջ հեղափոխություն է կատարվում եւ դու ուզում ես գալ Քրիստոսին։ Օրենքը մեզ ասում է թե մենք ինչեր պիտի անենք, իսկ խիղճը մեզ ասում է թե ինչեր պիտի չանենք։ Հասկացեք ինչ եմ ասում։ Օրենքը մեզ ասում է մենք էս պիտի անենք, այն պիտի անենք, այն պիտի անենք, բայց խիղճը ինչ ասում։ Խիղճն էլ ասում է թե ինչ պիտի դու չանես։ Թող Աստված օրհնի եղբայրներ քուրեր։ Եվ մի համար էլ կարդամ Գաղատացիս 1:10-ում, Գաղատացիս առաջի գլուխ 10-րդ խոսքում, այսպես է ասում, ներողություն 8-րդ խոսքում, Գաղատացիս 1 առաջի գլուխ 8-րդ խոսքը կարդանք եւ մենք կվերջացնենք, որ պատրաստվենք երգելու։ Գաղատացիս առաջի գլուխ 8-րդ խոսքը։ Ուրեմն այսպես ասում Աստծո խոսք, Գաղատացիս առաջի գլուխ 8-րդ խոսք։ Ուրեմն մի փոքր վերևից կարդամ, որ 6-րդ խոսքից որ հասկանալի լինի։ Կզարմանամ, որ այդպես շուտով ուրիշ ավետարանի կփոխվիք, անկե որ ձեզ Քրիստոսի շնորհքին կանչեց։ Ես զարմանում եմ ասում, որ դուք ուրիշ ավետարանի եք փոխվում։ Այսինքն ինչից, այն ավետարանից, որ ձեզ կանչում է Քրիստոսի շնորհքին, դուք դրանից փոխվում եք, որ չկա ուրիշ ավետարան, միայն թե կան ոմանք, որոնք ձեզ կխռովեցնեն ու կուզեն Քրիստոսի ավետարանը խանգարել։ Ուրիշ ավետարան չկա, բայց կան մարդիկ, որոնք ուզում են Քրիստոսի ավետարանը խանգարել, բայց եթե մենք կամ երկինքեն հրեշտակ մը գա, ավետարանեց ձեզի անկե ուրիշ զոր մենք ավետարանեցինք, ձեզի նզովյալը լա, ինչ համարձակ է Պողոս առաքյալը ասում, բայց եթե մենք կամ երկինքեն մի հրեշտակ գա եւ ավետարանեց ձեզի անկե ուրիշ զոր մենք ավետարանեցինք ձեզ, այսինքն ուրիշ ավետարան քարոզի, թող նզովյալ լինի, չկա ավետարան շնորհքից բացի, ավետարանը ձրի փրկության ավետարանն է, ավետարանը բարի լուրն է, որ երկինքից եկել է մարդիկ, ձեզ համար Աստված իր որդին է տվել, ուզում է ձեզ փրկել հավիտենական կորուստից, սա ավետարանը եղբայրներ քուրեր, ուրիշ ավետարան գոյություն չունի։ Մենք պետք է սենց անենք, պետք է նենց անենք, նենց պետք է անենք եւ այլն։ Այդպիսի ավետարան չկա։ Այդ բոլոր անելը ինչ որ դու պիտի անես, դա պիտի բխի քո սիրուց, քո Քրիստոսի նկատմամբ ունեցած սիրուց, ոչ թե օրենքի պահանջներից։ Թող Աստծո անունը փառավորվի։ Եկեք սրտանց ասենք փառքեստեր։ Քրիստոսը մեզ կանչել է ամեքիդ, բոլորդ ասեք, Հիսուսը ինձի ձրի է փրկել։ Աստված կամենում է, որ ես փրկվեմ։ Աստված կամենում է, որ իր որդուն ես հավատամ, Հիսուսի արյանը հավատամ եւ աղավնու թևեր առնեմ եւ թռնեմ երկի փառքերոջ դրա համար։ Ուրեմն եկեղեցին այնտեղն է եղբայրներ քուրեր, որտեղ մարդիկ պիտի գան աղավնու թևեր առնեն եւ երկինք թռնեն։ Եվ դրա համար պետք է որ եկեղեցու սպասավորները լացով աղոթեն, սկսած ինձանից եղբայրներ քուր աղոթեն ժողովրդի համար։ Դուք էլ աղոթեք ձեր սպասավորների համար, որ կարողանան Տիրոջ շնորհքը ձեզի փոխանցել։ Կանգնենք աղոթքի։